ապրում, մենք գյուղացիներ դժգոհում են արդարացի մարդիկ շատ վրդուված, ինչու եք սպառնում գյուղացիներին։ Որտե՞ղ։ Այստեղ։ Քիչ առաջ դուք այդ մարդուն ասում եք ձեր տեսագրությունը գիտեմ, ձեզ էլ լավ գիտեմ։ Ձեր մտադրությունը կամ ձեր մտահոգությունը, ու մտադրությունը մի հաշվեք, էլ ես դες բան չունեմ որևէ մեկի սպառնալու։ Ես նույնիսկ ազգային ժողովում տեսնեք, որ մարդիկ ինձ սպառում են, ես շատ ուրախ պատասխանում եմ իրանց, նաև զվարթ։ Հիմա դուք ձեր դենց եք մտածում, դե չլսեցիք իմ ձևակերպումը։ Ես գիտեմ մի բան այս մոտ տպավորում, որ դուք որ մարդը ձեզ, որ մարդը, բայց իր տոնի համար ես խոսեցի, ոչ թե հարցի մասին։ Դե ես էլ հետո ասեցի, որ վրդովված եմ մարդ, դրա համար հասկանում եք ճիշտ, բայց ես չէի կարող կրակի վրա բենզին լցնել, սիրելիս։ Դե ասում եք հլարիստ եք, կեզ լավ գիտեմ կոնտանիքին։ Ինչ են գերիցք։ Լավ շանտաժ կանեք, որ մամուլն եք ներկանցնում։ Լրագիր եմ է, բոլորն են։ Դե լրագիր եմ է, որ նայք զբաղում եք այդ գործով ու միջալուց, ասեմ ձեզ։ Ես ընտանիքի մասի խոսել եմ, որ դուք ավելոր բաներ եք խոսում։ Ես գիտեմ ձեր կեսագրությունը լավ։ Բայց դա ընտանիքին չի վերաբերում, չէ՞։ Բնչեք բա շանտաժանում։ Լավ, ասեմ։ Պարոն Աբրահամյան, մամուլը։ Ձեր արդեն չեմ պատասխանել։ Խոսեք վերադարձած մամուլ Խոջոյանի դեպքի հետ կապված, որևէ մեկնաբանություն, որևէ պատկան։ Պատկան մարմիններին դիմեք թող պատասխան տան։ Իշխող կուսակցության ներկայացուցիչ չի ցանկանում։ Ես ձեզ խնդրում եմ գյուղատեսական նախապատրաստական աշխատանքների մասին հարցեր տվեք, պատասխանեմ։ Եթե քաղաքական հարցեր ունեք, պատ-պատ հանդիպենք, խոսենք։ Հիմա այդ մարդիկ, որ բողոքեցին, որ սերնացուն կասկածել էր, ի՞նչ է կոնկրետ արվելու, որ այդ մարդկանց տները գրավիտայից։ Ես ասեցի, այո, ես համաձայն եմ, ես հասկանում եմ իրենց վրդովմունքը եւ ճիշտ եմ ասում, որ պետք է հետևողական լինեն։ Եթե իրոք սերմը որակով չի, պետք է մարդկանց փոխհատուցենք, ինչի մասին է խոսքը։ Բայց որոշ մարդիկ, որ չեն հասկանում իրավիճակը եւ ինձ մեղադրում են, ես չեմ կարող մարդկանց կրակի վրա բենզին ձեռով մարդիկ իրար հետ կրվեն։ Դա ի՞նչ է տալու։ Եթե որոշ մարդկանց դա իրենց ձեռագիրն է, իրենց պահվածքը, այդպես ես նման պահված չունեմ։ Իսկ հակառակը պետք է միշտ համերաշխություն ստեղծենք, հանդուրժողականություն ստեղծենք։ Հիմա մարդը իրոք վիրավորված է, նորից եմ ասում, եթե մեր տունը որևէ մեկի տունը դրած լինի գրավ եւ բանկը տանի, պրոբլեմ է, այո։ Ինչի մասին է խոսքը։ Բայց չի կարելի որ հարց թողան անհետևանք, պետք է քննարկեն, լուծում տան հարցին։ Դա է ընդհանրապես իմ ասածը։ Այո, այո։ Եվ օրինակներով փաստեցին։ Այո, եւ ոչ մի աջակցություն, բայց որևէ աջակցություն այդպես էլ գյուղացիներին չցուցաբերեց։ Վատ է, ես նորից եմ ասում, ես չգիտեմ ձեր ասածները ինչքան է, կոնկրետ այս դեպքի մասին դատանի որոշում կար։ Եվ ես գտնում եմ, որ յուրաքանչյուր պատասխանատու գերատեսչության ղեկավար, նախարար պետք է անպայման հետևողական լինի։ Այո, դա իր ոլորտն է, իր պատասխանատվությունը, պետք է հետևեն դա, եթե անվորակ եղել գյուղացուն, ինչ որտեղ պետք է կառավարությունը, պետությունը վերցնի, փոխհատուցի, այո, գյուղացուն։ Նախարարը այսպեսի պատասխան էր տվել, որ բնակլիմայական պայմանների հետ է կապված, բայց եթե գյուղացին պատճառաբանում է, եթե ինքը ցանել է այլ սերմ եւ այդ սերմը լավ վերք է տվել, իսկ կառավարության տրամադրած էլիտար սերմացում շատ վատն է եղել, հետեւաբար բնակլիմայական պայմանների պատճառաբանությունը էլ մնաց։ Դե քանի որ կար դատարանի որոշում, բերեք մենք փորձենք իրավական դաշտում այս հարցին լուծում տալ։ Եվ ես անպայման հետամուտ եմ լինել, իրոք, եթե նման խնդիր կա, պետք է լուծում տրվի։ Չի կարելի տանել այս կողմ այն կողմ ժամանակ շահել մարդկանց, պետք է իրոք փոխհատուցենք, եթե խնդրեմ կա։ Իմ կարծիքով յուրաքանչյուր պաշտոնյա նման ձև կմտածի։ Ինչ է նշանակում, եթե մեր մեղքով մենք բերել ենք սերմ, ենք բաժանել գյուղացուն եւ սերմը անորակ եղել, պետք է պատասխան տանք, ինչի մասին է խոսքը։ Փոխհատուցենք եւ վերջ։ Երկու անգամ եկան փորձ եղա մի տարեք էլի դաշտ։ Ամբողջովին դաշտի մեջ ենք։ Ուղղակի որ ասում եք այդ պայմանագիրը 1-ին 2-ը չկնքեն։ Ինչ անեն այդ մարդիկ։ Դե ավելի լավ չէ՞ հիմա չկնքեր։ Ուրիշ տարբերակ ունեի։ Դե հիմա դա երկեր, ես դա երկ չեմ համարում, կներեք։ Պակարավաճի երաշխարհում որ մարդը ծրագիր են կանում։ Դա ասում են չկնքեիք, դա չի լինի։ Հիմա դուք դա ճիշտ եք համարում։ Ես չգիտեմ, եթե նման բաների մենք ուրեմն սխալ ենք գործը, եթե մենք պայմանագիր ենք կնքել, հետո խաղի կանոն ենք թելա, դες բան ո՞նց կլինի։ Դա հիմա ես քեզ ինչ-որ մի բան տամ, հետո կամ ասեմ 10 անգամ ավել դրի 10 կլինի։ Եթե այդպես լինի, ուրեմն կառավարության ոչ մի ծրագիր պետք է մարդիկ չավատան, պարոն Աբրահամյան։ Մարդիկ երաշխավորին ասում ենք կնքել։ Այն ծրագիրը, որը որ ձեռնատու է, այն ծրագիրը դի համագործակցենք։ Պայմանագիր կնքել, նորից եմ ասում, եթե մի բան առանձնան, դա բիզնես է, չեմ կարծիք։ Եթե նա սեր մետալից ասում է երկու անգամ ավելի, ու եթե գյուղացին չպետք է ստանա, ինչի՞ պետք է համաձայնվի։ Բանն ու խեն դրել մաչելի ծրագիր սերմաբուծության գյուղացիների համար։ Արմին, կապեց։ Առանց ստոպի։ Բարեկ, բարեկ, գնա։ Դու դա տանի մեգրավինը։
Armen. Այո, քեզ քանակը ասել, որ դու քեզ հարց խտիր նորմալ ձևակերպ որ մարդիկ հասկանան, հենա սա։ Քանի տարի ենք իրայդ աշխատել։ 200 տարի։ Դժգոհ եղել ես ինձանից։ Դինա հարց։ Ես որևէ մեկին ահաբեկել եմ։ Նոր դերևսը խտիր։ Դե հիմա գասի որ ոչ։ Այդպես։ Կարող ենք ինձանից վախենում։ Ինչի՞ պետք է ներողություն։ Ես դու մի քիչ կարող ես փորձ պակասում ես։ Ես չուզեցի որ գյուղնախարը իր մեջ լարվածություն ունի։ Դրա համար պետք չէ ինքն իր գյուղնախարի վիրավորել։ Ես պարտավոր եմ։ Ինքը իրավունք ունի գյուղնախարին ասել ստում ես։ Դες բանուս կարելի ասել։ Ախր գյուղնախարանը պիտի գյուղացիները շփվելու մեջ բան ապրում։ Լավ, գոնե գյուղնախարը ամբողջ օրը գյուղերում է։ Դες էլ եք ոնց է շփվում։ Կորոլով։ Պարոն Աբրանյան, ինձանից լավ գիտեք։ Պարոն Աբրանյան, ախր օրենքն է խախտել։ Հենա պարոն Գրիգորյանը գիտի։ Այո, համակա որ էլի չի ստացել։ Նույնսերմից։ 76 հոգի վարդենիցից են։ Պարոն Աբրանյան։ Նույնսերմից չի։ Մեր մարզում 5 հոգի են, 5 հոգի են։ Ուրեմն 250 սերմի մասին։ Մոտարպես ուրեմն սերմ է ստացել ֆերմերներին ընտրելա գյուղ նախարարությունը, այնպես որ անվորակ ֆերմերներ չէին կարող լինել, որոնք ասեք թե ծորեն մշակել չգիտեն։ Ճիշտ եմ ասում, չէ՞։ Հստակ ասեմ, սերմը։ Ազնիվ ասեմ, եթե մոտեցիք։ Ուրեմն պարոն Աբրամյան, եթե միջին խանում եք նույն գյուղի միջին բերքատվությունը, ուրեմն 5 սերմերը 4-ից 5 անգամ ավելի բարձր բերք են տվել, բայց շեշտում եմ 2001 թվի սերմի մասին է խոսքը միայն։ 11 թվականի սերմի մասին է, 10 թվականին է հոյակապ սերմ է եղել, 10 թվականի բողոք չկա ընդհանրապես, խոսքը գնում է իմ գիտելիքներով սերմից։ Մասնագիտական մեր տվեք։ Ձակրուչին դու մարդ չի եզրակացությունը, ու արկել ենք հանրապետության նախագահին։ 2 տարի ասում եմ։ Լավ, ես անպայման փորձել եմ հասկանալ ինչ պատմություն։ Հա՞։ Այդ հարցը լուծվել է։ Մենք փորձել ենք 2 դա հաղթել ենք։ Տեսա, տեսա։ Հա։ 7-ից 2-ը հաղթել են, 5-ը պարտվել է։ Ինչքան է գումարում հարցը։ 1 միլիոն 100,000, 1 միլիոն, հա։ 76-ը տանիք են։ Հա, 76-ը Վարդենեսից է։ Մեր բարատից 5 հոգի են։ Դե ով շուտի լոգոցուկ դեպի բոլորը։ Հա, իհարկե Վարդենեսում է ծանր։ Բաղամյանում կա, Արմավիրում կա։ Ասեմ 107 հոգի են դատի տվել։ Ընդհանուր բոլորը 107։ Հա, պաստորը մոտ 40%-ին 250։ Դե բայց մյուսները քիչ են դարի կա։ Ասեմ, տեղեր կա, ուրեմն մարդիկ, գիտեք ոնց արում, ասում եմ պետք է բերես։ Մարդիկ բերե։ Ստեղ խոսքը գնում է, պարոն Աբրամյան, որ 50%-ը չեր կարա բրակ արտադրանք տարել, դա հնարավոր չի։ Եթե 10 հոգին է, ես էլ կասեի։ 43-ից ստացել են, նորմալ է, 7-ը նորմալ չի։ Հա, ո՞նց կարա։ Դե հիմա այդ է մարտալի, բայց ո՞նց նորմալ։ Էստեր մարտադրողներն է, Սիսիանի Իվանն է, մեկը իրանց նախարարության գից ծերմարտադրության զբաղվում։ Դրա համար էլ դա մի բան եմ ուզում հասկանալ։ Հետո բանն Աբրամը քչալ էլի, օրինակ ինչ ունի, որ իր գրպանից չի վճարել։ Ասեմ, ասեմ, կարող է դու այն 1000 տոննայի մեջ 400 տոննա վատ է եղել, օրինակ եմ։ Դե առաքողից։ Հիմա դու դիք մեղավոր։ Ես գյուղնախարարը չի գնացել, մասնակիցներն են, չէ՞ մեղավոր։ Հիմա գյուղը որ ուղարկել են, ճիշտ եք ասում, լրիվ ճիշտ եք, համամիտ եք։ Դե ուղակը մանգան գտնեն։ Մեղադրելը շատ հեշտ է։ Չի, իհարկե, իհարկե, բայց արդարացումն էլ պետք է լինի արդարացում։ Պետք է բերեն 3 հեկտարի փորձարկում օրենքն է ասում սերմերի մասին։ Լավ, այդ թող կառավարությունը իրավունք ունի։ Կառավարությունը իրավունք ունի բերի։ Հասկանում եմ, լավ է։ Այդ մասին օրենքի նախագիծը կա փորձաշրջանը։ Բայց 800 400 քաղաք։ Մարդու մեջ այդ վերսը այդ թղթերը մեր նայ։ Պարոն Աբրամյան, ես իրանց ընդունել եմ, հետո այդ դատաների որոշումներն ենք ուսումնասիրել։ Չէ, չէ, չէ։ Մենք իրանց կողմից ենք։ Դրա համար չենք օգտվում։ Լրագրողն էլ կասես։ Ես ընդհանրապես։ Հրաշք բաները մեզ այդ երկու։ Մի հատ կնայեք ասենք, հա՞։ Լստեղ եմ, բանալի։ Տեսնու։ Տեսնու։
Ներողություն։ Դուք